Եթե որոշի կա, ուրեմն պետք է ընդունենք։ Ինչ խնդիր ունենք մենք։ Ինչ որ վտանգ չէ։ Ուրեմն մեզ չի հետաքրքրում, թե Ռուսաստանը ինչ կարձագանք է, չի արձագանք, իր գործն է։ Մեզ մեր երկրի շահերն է հետաքրքրում, մեր երկրի շահերը ոնց թելադրում է մեզ, մենք այնպես էլ պետք է առաջանում։ Ինչ շահ Են ինչ որ մենք պետք է անենք։ Իսկ 44-օրյա պատերազմը, որ ֆոսֆորային զենք էր ուկրաինական, դա մեր երկրի շահից է։ Դուք կարող եք ապացուցել, որ դա Ուկրաինան էր տվել։ Բայց շնորհավորանքը կարող է։ Մի րոպե, մի րոպե։ Դուք չի երկվել ամեն դեպքում։ Չի երկվել, ուրեմն նշանակում է չենք կարող ասենք։ Իրանք էլ ասում են, որ այդ զենքը եկել է Ռուսաստանից։ Այնպես որ մենք ոչ այնտեղից ունենք հաստատ հիմքեր, ոչ այնտեղից։ Դրա համար այդ հարցը ինձ թվում է, որ մենք Հագեցի։ Հիմա հապից դուրս են գալիս բանը։ Ամեն ինչ իր ժամանակին, դու ուզում ես